Հարգելի պարոն գլխավոր դատախազ, խոստացածի պես բարձրացնում եմ երկու հարց. Առաջինը, ամիսներ առաջ ձեզ դիմել էի գրությամբ, որում նկարագրում էի մոլորակի բնակչության արդեն հայտնի զինծառայողների սոցիալական ապահովության հիմնադրամ չփոխանցված գումարների պատմության հետ կապված մի շարք հարցեր, հարցադրումներ, նկարագիր և խնդրել էի խնդիրն ուսումնասիրել, տալ քրեաիրավական գնահատական, նյութերի նախապատրաստման փուլ հանձնարարել, քրեական գործ առուցել անհրաժեշտության դեպքում և այլն, որի վերաբերյալ ստացել եմ գրություն, նորից շեշտադրումով ուշադրություն խնդրում եմ դարձրեք, և դուք, և հարգարժան գործընկերներ, և սիրելի հեռուստադիտողներ, նիստին հետևող, որ խնդրո առարկա հարցը, որտեղ են գումարները, և եթե կա խնդիր, ապա անհրաժեշտ են համապատասխան քրեաիրավական հետևանքներ։ Ստանում եմ պատասխան դատախազությունից, որտեղից մի մեջբերում եմ անում։ Ձեր կողմից, այսինքն իմ կողմից ներկայացված աղյուսակներն իրենցից ենթադրում են ոչ թե ամիս մուտք, այլ ամիս պարտավորություն ցուցակային տվյալներ։ Հիմա ես ձեզ ցույց եմ տալիս այդ պաշտոնական, վարչապետի ասած են ամենապետական թուղթը, այդ թվում կայքում առկա, որտեղ գրած է. Հավաքագրված գումար, գիծ, կազմակերպությունների թիվ և այլն, հավաքագրված գումար, ոչ թե ենթադրում է պարտավորություն։ Եվ հաջորդ պարբերությունը, այլ ճիշտ ձևակերպումը, առկա են գաղտնի և հրապարակային ոչ ենթակա որոշ տվյալներ, որոնք օրենքի ուժով չեն արտացոլվում հաշվետվություններում։ Մի 350 000 անգամ հարցրել եմ, այդ հիմնադրամի հաշվետվությունների հետ կապված ինչ գաղտնի տվյալ պիտի լինի, այդ հիմնադրամը գաղտնի գործողությունը իրականացնելու հնարություն ունի։ Այս հարցը բարձրաձայնում եմ և դատախազությունը օրերս հայտարարություն է տարածում, խրոխտ հայտարարություն մամուլով, ինձ մեղադրում երևի թե ոչ ճիշտ ասելու մեջ, որ ես ինչ-որ գաղտնի բառը օգտագործում եմ, որը դատախազությունը չի օգտագործել և այլն, և դա վերաբերել է ուրիշ բանի։ Այս հարցին խնդրում եմ պատասխանեք, ժամանակի սողությամբ արձագանքով երկրորդը կներկայացնեմ։ Շատ շնորհակալություն, պարոն Մուրիխանյան։ Ուրեմն դատախազության բոլոր հայտարարություններն են խրոխտ, և կոնկրետ հարցի կապակցությամբ էլ ձեր հարցադրումներին ուղված մեր պատասխանը բացարձակ իրավաչափ է, որպեսզի որևէ դեպքով իրականացվի նյութերի նախապատրաստում կամ հարուցվի քրեական գործ, դրա համար պետք է առնվազն առերևույթ հանցագործության վերաբերյալ տվյալներ լինեն։ Ձեր հարցադրումը վերաբերել է հետևյալին. Դուք համադրել եք վարչապետի հայտարարության մեջ նշված համապատասխան թիվ և վերցրել եք հիմնադրամի կայքից համապատասխան տվյալներ, դրանց մեջ տեսել եք հակասություն, և այդ հակասությունը ներկայացնում եք ու պահանջ եք ներկայացնում դրանով իրականացնելու քրեական վարույթ, բայց դա քրեական վարույթ իրականացնելու բացարձակ անհրաժեշտությունը չուներ, առնվազն մեկ պարզ պատճառով. նախ հիմնադրամի մուտքերը հատկապես իրանք այդքան պարզ մեխանիկական հաշվարկով չեն։ Դուք ինքներդ հանդիսացել եք հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ, և իմ պատկերացմամբ պետք է շատ լավ պատկերացնեիք, թե ինչ հաշվարկների նաև մանրամասն մեխանիզմներ կան մուտքերի հետ կապված, որի պայմաններում, այսինքն երբ որ ավելացավ աշխատողների քանակ Հայաստանի Հանրապետությունում, դա հենց անմիջապես հաջորդ շաբաթ փաստացի մուտքեր ավելացնելու խնդիր չէր կարող առաջացնել։ Առավել ևս, որ մենք կարող ենք ունենալ նաև անբարեխիշտ տնտեսվարողներ, որոնք չիրականացնեն այդ մուտքերը, փոխանցումները չանեն, և պետեկամուտների կոմիտեն իրականացնի համապատասխան վարչարարություն։ Ինչ վերաբերում է մեր գրության մեջ մատնանշված համապատասխան գաղտնին, պարոն Ուրիխանյան, ես ճիշտ ասած զարմացա, որ դուք մի քանի անգամ նաև այս դալիճում այդ հարցը հնչեցնում էիք որպես գաղտնի ծախսեր, այսպես գլխագրի տակ։ Հիմա ես ուզում եմ մեջբերում անել, ուսումնասիրության պարզվել է, մեր պատասխանից եմ կարդում, որ ձեր կողմից մատնանշված հաշվետվության և պարտադիր վճարներից գոյացած մուտքերի միջև, այսինքն խոսքը բացառապես մուտքերին է վերաբերում, տարբերությունը պայմանավորված է մի շարք օբյեկտիվ հանգամանքներով, մասնավորապես ձեր կողմից ներկայացված աղյուսակներն իրենցից ենթադրում են ոչ թե ամիս մուտք, այլ ամիս պարտավորություն ցուցակային տվյալներ, բացի այդ առկա են գաղտնի և հրապարակման ոչ ենթակա որոշ տվյալներ, որոնք օրենքի ուժով չեն կարող արտացոլվել հաշվետվություններում։ Այսինքն գաղտնի տվյալները վերաբերում են բացառապես մուտքերին, իսկ որ մուտքերում գաղտնի տվյալներ կլինեն, կարծում եմ, որ դուք շատ լավ պետքա որ իմանաք,
որտեղ մենք ունենք այնպիսի աշխատողներ, որոնց տվյալները գաղտնիք է, նրանց քանակն է գաղտնիք, այդ տվյալները չեն կարող հրապարակվել, հետևաբար այդ մուտքերը նույնպես այստեղ չեն կարող երևալ։ Բայց ամենաշատ անհանգստացնողը կներեք, պետք է դա ասեմ ինձ այն է, որ երբ որ ես նաև այդ առնչությամբ ծանոթացա համապատասխան օրենքին, որը կարգավորում է նաև հիմնադրամի գործունեությունը, ես տեսա, որ հոգաբարձուների խորհուրդը որպես կառավարման բարձրագույն մարմին որքան ընդարձակ լիազորություններ ունի։ Եվ դուք որպես հոգաբարձուների խորհրդի անդամ բոլոր հնարավորություններն ունեիք այդ պարզաբանումները ստանալու։ Շնորհակալություն։ Արձագանք, պարոն Մխանյան։ Հիմա ինձ պետք չի, հա, տենց ակնարկել լիազորություններ ունեի, չունեի, դուք եք գլխավոր դատախազը, ուրեմն բարի եղեք կոռուպցիայի հետ կապված այդ պայքարի առաջամարտության շրջանակներում պարզաբանումներ արեք։ Ձեր ձեռքն է իշխանությունը, ձեր ձեռքն է ապարատը, ձեր ձեռքն են լծակները, ձեր ձեռքում ամեն ինչ։ Էլ եմ ասում, այս հիմնադրամը գաղտնիություն չպիտի ունենա։ Մուտքերի մասով գաղտնիության մասին չեմ ես ձեզ հարցրել, ես հարցել եմ, որտեղ են գումարները։ Հիմա ասում եք հաջորդ շաբաթ չեն փոխանցվում, ի՞նչ հաջորդ շաբաթ, մի տարվա, տարի ու կեսվա, երկու տարվա մասին եմ ասում։ 1.9 միլիարդ վարչապետի 2 օր առաջ փոխանցված փաստաթղթից եմ մեջբերում անում, 1.9 միլիարդ այդ պահի դրությամբ գումար չի փոխանցվի։ Այդ 1.9 միլիարդի չափով գաղտնի ծառայողներ, աշխատողներ ունեք Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է իմ լիազորություններին, Փառք Աստծո, ընտրողները լավ գիտակցում են իմ լիազորությունների պատշաճ իրականացումը։ Չբռնեիք կառավարությունով, չհանեիք ինձ հոգաբարձուների խորհրդի կազմից, որպեսզի ես էլ իմ լիազորությունները օգտագործեի։ Եվ խնդրում եմ, մի սրեք, խնդիրս պարզաբանելն է, որտեղ են հիմնադրամի գումարները, ոչինչ չունի դատախազությունը անելու։ Եվ վերջապես, արձագանքեք Սպաց Հոլակ Խաչատրյանի ձեզ ուղղված Պաշտպանության նախարարի վերաբերյալ հանցագործության մասին հաղորդում հայտնելու կապակցությամբ գրությանը, որի ընթացքը չկա, որտեղ են պահեստազորի սպաների գումարները։ Շնորհակալություն, պարոն Ուրիխանյան, ես էլ շատ բարի եմ իմ ծառայական պարտականությունները կատարման մեջ, բայց իմ ծառայական պարտականությունների կատարումը չի ենթադրում ցանկացած անձին հետաքրքրող հարցի վերաբերյալ քրեական վարույթ իրականացնելը։ Քրեական վարույթ իրականացնելը ունի հստակ իր առիթները, հիմքերը, իսկ թե որտեղ են ծախսված գումարները, ես դա ոչ թե իմ պարտականությունների փոխարեն ձեզ եմ դա հուշում, այլ ես ուզում եմ, որ մեր հանրությունը տեղյակ լինի, որ այդ հարցի պատասխանն առաջին հերթին հոգաբարձուների խորհրդի անդամները պետք է ստանային և պարզաբանային հանրությանը։ Երբ որ կունենաք այդպիսի տվյալներ, որոնք առերևույթ հափշտակության կամ առերևույթ ակնհայտակայության մասին խոսեն, և ոչ թե օրենքով մատնանշված մուտքերի և երկերի ստացման ամենատարբեր բառաձևերով հաշվարկների, այդ դեպքում անպայման կզբաղվենք ձեր կողմից բարձրացված հստակ հանցագործության մասին առարևույթ հատկանիշներ պարունակող հաղորդման կապակցությամբ։ Իսկ Ցոլա Խաչատրյանին և դիմումներին են պատասխաններ տրվել և անձնական ընդունելությունը իրականացվել, որի ընթացքում մանրամասն պարզաբանվել են նրա բարձրացրած հարցերը։